against the Russian fighter in one of the last fights of the night. Low kick was good. Oh! That was really hurt. The pinch on the face. Oh. Yeah, you see the lights. And that's all. That's all. And that's all. And that's all. Վեցերորդ մասնակցությունն է, որ ես մասնակցում եմ պրոֆեսիոնալ ռինգում, բայց այս մրցաշարը իմ համար տարբերվեց նրանով, որ Շերդոկում կգրանցվի իմ մենամարտը։ Իմ մրցակիցը Ռուսաստանի ներկայացուցիչն էր։ Խեղդու խնարքով ստացվեց, հա, ավարտը ավարտել։ Այո, խեղդու խնարքով մարտը ավարտվեց 60 կիլոգրամ քաշային կարգում, այո, IMFC 15-րդ միջազգային մրցաշարի հաղթող ճանաչվեցի։